Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, նախ շնորհակալ եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության իմ թեկնածուն առաջարկելու համար, շնորհակալ եմ ֆինանսաբանկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի բոլոր անդամներից, հանձնաժողովում ունեցած մասնագիտական քննարկման եւ իմ թեկնածությանը հավանություն տալու համար։ Ելույթիս առաջին մասը կնվիրեմ անցած 2 տարում ֆինանսական համակարգում տեղի ունեցած զարգացումներին, կենտրոնական բանկի համարժեք գործողություններին եւ մի փոքր կանդրադառնամ իմ կողմից ստանձնած դերին։ 2020 թվականի երկրորդ կեսը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար ծանր ժամանակահատված էր, համավարակով եւ հատկապես ռազմական ագրեսիայով պայմանավորված։ Ներքին եւ արտաքին անկայունության տարերը պահպանվեցին մինչեւ 21 թվականի կեսը։ 21 թվականի երկրորդ եռամսյակից սկսած դրանց գումարվեցին համաշխարհային տնտեսությունում արձանագրված աննախադեպ բարձր գնաճը, կապված արժեշտությունների խաթարման եւ կտրուկ վերականգնվող պահանջարկի հետ։ Հատկապես էական աճ գրանցվեց էներգակիրների եւ պարնային ապրանքների գծով։ Երկրների մեծամասնությունը բախվեցին արագացող գնաճի սպառնալիքին, ինչպես մակրոտնտեսական կայունության, այնպես էլ սոցիալական խնդիրների առումով։ Այս պահի դրությամբ գնաճն ԱՄՆ-ում հասել է 6.8%-ի, Եվրոգոտում 5%, ՌԴ-ում 8.4%։ Վերնշված գործոնները կտրուկ ավելացրեցին անորոշության մակարդակը տնտեսվարող սուբյեկտների եւ բնակության մոտ։ Հայաստանում եւս առաջացան որոշակի ռիսկեր գների եւ ֆինանսական կայունության տեսանկյունից, որն էր կենտրոնական բանկի արձագանքը նշված մարտահրավերներին։ Համավարակի տարածման սկզբնական շրջանում այլ զարգացող եւ զարգացած երկրների նման կենտրոնական բանկը թույլատրեց դրամավարկային պայմանները, տոկոսադրույք միջեցնելով 1.25%-ային կետով եւ ապահովեց անսահմանափակ իրացվելություն կրճատված պահանջարկը վերականգնելու նպատակով։ Ի տարբերություն Հայաստանի պատմության ընթացքում տեղի ունեցած այլ ճգնաժամերին, կապիտալի արտահոսքի, ֆինանսական շուկաների ցնցումների եւ գնաճային սպասումների ապախարսխման դեպքեր այս անգամ չգրանցվեցին։ Ֆինանսական համակարգը, բացի կայունության օրինակ լինելուց, նաև ստանձնեց կառավարության հակաճգնաժամային ծրագրերից շատերի ֆինանսավորմանը շուրջ 190 միլիարդ դրամի չափով, մոտ 1.3 տրիլիոն վարկերի մարումների ժամանակավոր հետաձգման եւ լոկդաունների պայմաններում տնտեսությանն աննախադեպ անխափան ներողություն սպասարկման դերը։ Ռազմական գործողությունների պարագայում, սակայն, դրսևորեցին ավանդների որոշակի արտահոսք՝ շուրջ 6.4%, չաշխատող վարկերի տեսակարգ շրջի աճ 7.5% եւ վարկարման տեմպերի որոշակի նվազում։ Այդ եւ նախորդող իրադարձությունների հետևանքով տնտեսական պոտենցիալի անկումը գրանցվեց 1.1% տարեկան կտրվածքով։ Ֆինանսական շուկաներում ավելացան տատանողականությունը։ Այդ ժամանակահատվածը զուգակցվեց ներկրվող ապրանքների գների արագ աճով։ Կենտրոնական բանկը առաջիններից մեկը աշխարհում կտրուկ քայլերով դուրս եկավ խթանող քաղաքականության ռեժիմից։ Տոկոսադրույքի կուտակային բարձրացումը կազմեց 3.5%։ Միաժամանակ անհրաժեշտություն առաջացավ որոշակիորեն թույլատրել համարժեքության եւ իրացվելության պահանջները։ Դա հնարավոր եղավ անել կուտակված բուֆերների շնորհիվ։ Մեկ այլ կարևորագույն խնդիր էր կիբերգրոհներին դիմակայելն ու գործընթացների անընդհատության ապահովումը։ Հանրության եւ մասնագիտական շրջանակների հետ ինտենսիվ եւ թափանցիկ հաղորդակցման միջոցով հնարավոր եղավ կառավարել սպասումները, ինչի շնորհիվ ապրանքային եւ ֆինանսական շուկաներում չդրսևորվեցին խուճապային տրամադրություններ։ Ուզում եմ նաեւ, օգտվելով այս առիթից, իմ գովեստի խոսքն ասել Հայաստանի ֆինանսական կազմակերպությունների, գործարարների, սպառողների, պետական կառավարման բոլոր մարմինների եւ այլ կազմակերպությունների հասցեին Հայաստանի ֆինանսական համակարգի եւ կենտրոնական բանկի հանդեպ ունեցած վստահության համար։ Չլիներ այդ փոխադարձ վստահությունը, մենք ավելի թանկ գինեինք վճարելու ճգնաժամից դուրս գալու ճանապարհին։ Մասնավորապես տարածաշրջանի եթե բոլոր երկրներն ավելի մեծ քայլերով խստացրեցին դրամավարկային պայմանները, բայց ի վերջո ունեցան ավելի բարձր գնաճ։ Դեկտեմբերի վերջի դրությամբ 12 ամսյա գնաճը Հայաստանում կազմեց արդեն 7.7%, վերադառնալով պատմականորեն բարձր 9.6% մակարդակից նոյեմբերի դրությամբ։ Վարկավորման տեմպերը, ավանդները, տոկոսադրույքների սպրեդերը, կապիտալի համարժեքությունը եւ այլ նորմատիվները վերադարձան հակաճգնաժամային մակարդակների։ 21 թվականին բարեբախտաբար հաջողվեց ավարտին հասցնել նաեւ մի շարք ռազմավարական աշխատանքներ։
Կենտրոնական բանկի նոր ռազմավարությունը, որը հասանելի է հանրությանը, կառուցվել է որակապես նոր մոտեցումներով և ենթադրում է դրանից բխող գործողությունների հստակ հիերարխիա, միտված կենտրոնական բանկի լիազորությունների դիրույթում գտնվող բոլոր, գրեթե բոլոր ոլորտների տրանսֆորմացիոն զարգացմանը։ Իհարկե, դա երկար ճանապարհի առաջին քայլերից մեկն է միայն։ Մի քանի խոսքով նշեմ իմ որպես կենտրոնական բանկի խորհրդի անդամ ունեցած դերի մասին։ 20 թվականի հուլիսից 7-րդ գումարման ազգային ժողովի կողմից ընտրվել եմ կենտրոնական բանկի խորհրդի անդամի պաշտոնով։ Պետք է ընդգծել, որ կենտրոնական բանկի խորհուրդը ոչ գործադիր պաշտոն է, խորհրդի անդամը, ով մասնակցում է ԿԲ կողմից վարվող քաղաքականության առնչվող կոլեգիալ որոշումների կայացմանը, ինչպես նաև ֆունկցիոնալ ստորաբաժանումների կողմից դրանց իրականացման նկատմամբ վերահսկողությանը։ Բացի այդ, նշվածից հիմնական ֆունկցիայից կուզեի ընդգծել մի քանի այլ կետեր։ Առաջինը, լինելով կառավարությունից անկախ մարմին, այնուամենայնիվ ԿԲ կառավարության կոորդինացիան և ֆիսկալ և մոնետար իշխանությունների աշխատանքի արդյունավետության գրավականն է։ Նախարարական կոմիտեն, որտեղ ես ներկայացնում եմ ԿԲ-ն, ինչպես նաև այլ ձևաչափերով փորձել եմ նպաստել արդյունավետ հաղորդակցմանը և հավասարակշռված որոշումների կայացմանը։ Երկրորդ, ինչպես նշել էի խորհրդի անդամի պաշտոնում ընդգրկվելու ժամանակ, ես բարելավումների կարիք եմ տեսնում սպառողների շահերի պաշտպանության հատկապես այն ուղղություններով, որոնք վերաբերում են գերվարկավորվածությանը։ Իմ գործողություններով ամենքերպ նպաստել եմ այդ խնդիրների լուծմանը։ Բացի այդ, դոլարիզացիայի հետ կապված կրճատման ուղված կոնկրետ գործողությունների կողմնակիցն եմ եղել։ Երրորդ, ակտիվ մասնակցություն եմ ունեցել ԵԱՏՄ մակրոտնտեսական և վիճակագրական կոմիտեներում, հաստատելով կառուցողական հարաբերությունների ԵԱՏՄ ոլորտային նախարարի և այլ գործընկերների հետ առաջ մղելով Հայաստանի Հանրապետության համար կարևոր հարցերը։ Չորրորդ, դրամավարկային քաղաքականության ոլորտում փորձել եմ ԿԲ իմ գործընկերներին փոխանցել առևտրային բանկում կուտակած իմ փորձը, ավելի լավ պատկերացնելու համար փոխանցման մեխանիզմը, առևտրային բանկերի վարքագծի առանձնահատկությունները։ Նույնը կարող եմ նշել ֆինանսական համակարգի կարգավորման և վերահսկողության ոլորտի մասին։ Այս իմաստով շատ եմ կարևորում մասնավոր և պետական հատվածի մասնագետների հաճախակի տեղափոխությունները։ Հինգերորդ, մասնակցություն եմ ունեցել աջակցության շուկայի զարգացման ԿԲ ներքին հայեցակարգի մշակմանը։ Վերջում ԿԲ նախագահի տեղակալի պաշտոնում պլանավորված անելիքների մասին։ Քաղաքականության մշակման և հաստատման առումով ԿԲ նախագահի տեղակալը հանդիսանում է նաև խորհրդի 8 անդամներից մեկը և իր քվյարկությամբ արտահայտում է իր կարծիքը, այս առումով էական բաներ չեն փոխվելու։ Կենտրոնական բանկի ինստիտուցիոնալ կարծիքն արտահայտվում է համապատասխան ռազմավարական փաստաթղթերում, որի կրողն են ԿԲ խորհուրդը, գործադիր ղեկավարները և ողջ անձնակազմը։ Իհարկե, օժտված լինելով ձեր կողմից ընձեռված բարձր մանդատով, ԿԲ նախագահը, տեղական ու խորհրդի անդամները կարող են և պետք է ավելի կոնկրետ ազդեցություն ունենան այդ քաղաքականությունների մշակման և իրականացման առումով։ Այս պահին թույլ տվեք նշեմ մի քանի առանցքային ուղություններ և իմ կարծիքը դրանց վերաբերյալ։ Առաջին է, թվայնացման օրակարգ։ Ինչպես տեղյակ եք, ակտիվ քննարկումներ են ընթանում թվայնացման ազգային օրակարգը և նախագծերի իրականացման ձևաչափերը հստակեցնելու ուղղությամբ։ Լինելով ֆինանսական համակարգի մեգարեգուլյատոր և Հայաստանի վճարային համակարգի առանցքային օղակներից մեկը, կենտրոնական բանկն ունենալու է էական դեր լայն ընդգրկում ունեցող գործընթացների դիզայնի և կարգավորման հարցերում։ Այս պրոցեսներում ԿԲ կողմից շեշտադրված հիմնասյուներն են Ա. ազգային նույնականացման համակարգը, Բ. կիբերանվտանգության ենթակառուցվածքը, Գ. ծառայությունների փոխգործակցության սկզբունքները։ Մեծ կարևորություն ունի նաև ֆինանսական բոլոր ընկերությունների կողմից թվայնացման բավարար ունակությունների զարգացումը և հանրային ու այլ ոլորտների ծառայությունների հետ սինխրոնացման հնարավորությունները։ Այս ճանապարհին ունենք մարդկային և տեխնիկական ռեսուրսների լրջագույն կարիք։ Այս նորարարական ոլորտում պետք է լինենք չափավոր փորձարարական, միաժամանակ կիբերանվտանգության և անձնական տվյալների պաշտպանության ասպարեզում կոմպրոմիսները պետք է լինեն անընդունելի։ Անհրաժեշտ են լինելու էական փոփոխություններ օրենսդրության մեջ, հարմարեցնելով համար թվային հասարակության կանոններին։ Մասնավորապես մեր ֆինանսական համակարգին վերաբերող օրենսդրությանն այս պահին նախագծված է ծառայությունների մատուցման ավանդական եղանակների համար։ Եվս մեկ առաջնահերթություն է ԿԲ թվային արժույթի թողարկումը։ Երկրորդ,
Ֆինանսական կայունության կարգավորման և վերահսկողության ոլորտում որոշակի դերեգուլյացիայի, սակայն միաժամանակ գործող կանոնների խստորեն հետևելու կողմնակիցն է։ Մյուս կողմից, կիբերանվտանգության փողերի լվացման, անդրսահմանային գործառնությունների, նոր ֆինանսական գործիքների գծով ռիսկերը դառնում են ավելի մասշտաբային։ Տվյալների և մոդելների վրա հիմնված կարգավորման և վերահսկողության համակարգերի ներդրումը այլընտրանք չունի։ Երրորդ, ֆինանսական կրթման և սպառողների շարի պաշտպանության առանցքում պետք է լինի, իմ կարծիքով, պատասխանատու վարկավորումը, ինչպես նաև ֆինանսական ծառայություններից օգտվելու տեխնոլոգիական հմտությունների ավելացումը, սպառողների, քաղաքացիների մոտի նկատի ունեմ։ Եվ ես համոզմունք ունեմ, որ գնալով բազմազան դարձող ֆինանսական ծառայությունների պայմաններում գերկարգավորումը տանում է դեպի փակուղի։ Լուծումը սկզբունքների վրա հիմնված կարգավորումն է և ֆինանսական խարդախությունների ու չարաշահումների առումով կիրթ սպառողները։ Չորրորդ, արժեթղթերի շուկայի զարգացման նոր իմպուլս է հարկավոր։ Crowdfunding-ը, բանկերի պարտատոմսերը, արդեն իսկ բանկերի կողմից թողարկված բաժնետոմսերը պետք է ուղի բացեն այլ թողարկողների և այլ գործիքների համար։ Մանրածախ ներդրումների մասով լուծումը ներդրումներ կատարելու թվային խողովակներն են։ Ամբողջությամբ չի իրացվել նաև կենսաթոշակային հիմնադրամների մեծ պոտենցիալը։ Սա այն ոլորտներից է, որտեղ ԿԲ կառավարություն և շուկայի մասնակիցներ կապը պետք է լինի սերտ և փոխգործակցության մթնոլորտում։ Հինգերորդ, դրամավարկային քաղաքական ոլորտում կենտրոնական բանկը պետք է լինի համաշխարհային առաջատարներից մեկը, մասնավորապես զարգացող երկրների շրջանում։ Մենք իրականացնում ենք դրամավարկային քաղաքականություն դոլարիզացիայի և շուկաների անկատարության պայմաններում։ Մի կողմից այդ թերությունների վերացումը պետք է լինի առաջնային խնդիր, մյուս կողմից պետք է հետազոտությունների և նորարարության շնորհիվ առավելագույնի հասնել գործող պայմաններում։ Մեր մասնագետներն արդեն իսկ ընդգրկվում են ԱՄՀ տարբեր երկրների առաքելություններով, օգնելով այլ երկրների կենտրոնական բանկերին հիմնականում զարգացող բարելավներ ունենալ այդ ոլորտում։ Վեցերորդ, մոտ ապագայում ԵԱՏՄ շրջանակներում կոնկրետացվելու են ֆինանսական համակարգերի հարմոնիզացիայի հարցերը։ Մեր ֆինանսական ընկերությունները պետք է մրցունակ լինեն, ինչպես ԵԱՏՄ, այնպես էլ այլ երկրների ֆինանսական ընկերությունների, ինչպես նաև ֆինտեխ ընկերությունների հետ համեմատած։ Սա մի կողմից մեր ընկերությունների համար ռիսկ է հաճախորդներ կորցնելու առումով, մյուս կողմից մեծ շուկաներ ներթափանցելու հնարավորություն է։ Շնորհակալ եմ, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։